Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը եւ այս պահին ուղիղ տեսակապով կմիանանք Արցախ եւ կզրուցենք Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի մամուլի խոսնակ Վահրամ Պողոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան, առավոտյան Արայիկ Հարությունյանը ասուլիսի ժամանակ նշեց, որ այս պահին ամեն ինչ հանգիստ է, թեև 3 թշնամին վերջին հարվածն է հասցրել Հադրութին եւ Վարձկանը հաբեկիչների հատուկ ծառայությունների հետ, սակայն նրանք չեզոքացվել են։ Ինչ իրավիճակի այս պահին սահմանին։ Բարձր շնորհակալություն հարցազրույցին հնարավորություն տալու համար։ Նշեմ, որ այս պայմանությամբ սահմանում այդքան իրավիճակը հանգիստ չէ, տարբեր ուղղություններում, մասնավորապես հարավային տեղից տեղեկություններ ունենք, որ հակառակորդը շարունակում է հրետանային կրակ վարել մեր դիքերի ուղղությամբ։ Տեղեկատվություն տարածվեց քիչ առաջ, որ Ալիևը հայտարարել է Լեռնային Ղարաբաղի հարցով Երևանի հետ անհապաղ բանակցություններ սկսելու պաշտոնական Բաքվի պատրաստակամության մասին։ Արդյոք շատերը այս Երևանում կատակում են, որ Ալիևի ինտերնետը միացրել են եւ նա վերջապես սկսել է տիրապետել իրավիճակին, քանի որ մինչ այդ տպավորություններ կարծես թե համապատասխան իր հայտարարությունների ֆոնին Ալիևը այնքան էլ տեղեկացված չէ, թե ինչ է կատարվում։ Իրականում այն ագրեսիան, որը որ ձեռնարկել է Ադրբեջանը, ես կարող եմ ասել, որ ի սկզբանե Ալիևը չէր տիրապետում իրավիճակին եւ դա ցույց տվեց պատերազմի հենց առաջին օրերը, երբ հակառակորդը ոչ միայն ձախողեց իր նախնական պլանը, այլ նաեւ հանդիպել է պաշտպանության բանակի ուղարվածներին, փորձեց իր ունեցած ռազմական ներուժի գրեթե կեսը, եթե ոչ ավելի, եւ բնականաբար այն, ինչ որ տեղի ունեցել մարտադաշտում, այն, ինչ որ այս օրերին ստացել է Ադրբեջանը ռազմաճակատում, ենթադրել էր, որ դրանից հետո պետք է հետևել բանակցային սեղանի շուրջ նստելու նրա պատրաստակամությունը, չէ՞ կերտավոր ասած, որովհետև այն ընտրանք այսօր Ադրբեջանը չունի։ Հակառակ դեպքում, եթե այս պատերազմական գործողությունները, այն ամբողջապատերազմական գործողությունները Ադրբեջանը շարունակի, ապա միայն ու միայն կազմակերպելու է նրա բանակը եւ մենք բոլորս տեսնելու ենք նրա ունեցած զորքերի խոչապահան նահանջը։ Իսկ ինչ տրամադրություններ են Արցախում եւ այլ քաղաքներում, հանրային տրամադրությունների մասին խոսենք, որտեղ Հայաստանում մենք տեսնում ենք այն ամընդհանուր մոբիլիզացիան եւ այն հույսը, հավատը եւ ուժը, որ կանգնած են թիկունքում տղաների հետեւում։ Ես կարող եմ ասել, որ նույն ոգևորությունը նույն մարտական տրամադրությունը Արցախում է, որովե բանով չեն կարող այս առումով տարբերություն տեսնել։ Արցախայությունը հստակ կանգնած է ոչ միայն սահմանին, թիկունքում, այլև իր նպատակների համար եւ ոչինչ որևէ ադրբեջանական որևէ ագրեսիա, որին միջադրում ենք բոլորս գիտենք, որ ակտիվ մասնակցում են նաեւ Թուրքիան եւ ահաբեկչական տարբեր կազմակերպություններ, Արցախայությունը չեն կարող որևէ ձևով ետպահել իր նպատակներից։ Այն է Արցախի հանրապետության գոյությունը եւ մեր ապրելու իրավունք։ Մենք պատրաստ ենք պաշտպանել մինչև վերջ։ Տեղեկատվություն տարածվեց, որ օգտվելով այս փխրուն հրադադարից Արցախում արդեն սկսել են թույլ վնասված շենքերի վերականգնողական աշխատանքները, այս մասով ինչ կա, որքան են ավերածությունները։ Մենք գիտենք, որ հակառակորդը հարվածում էր Ստեփանակերտին, Շուշիին, Հադրութին, չխնայելով ոչ մանկապարտեզներ, ոչ դպրոցներ, ոչ բնակելի շենքեր։ Իրականում ավերածությունը մարդը ցավալը ցավոք սրտի բավականին մեծ է, այս պահին դժվար է որևէ գնահատական տալ, որովհետև դերևս պետք է ստեղծվի համապատասխան հանձնաժողով եւ ուսումնասիրություններ կատարի։ Այո, թույլ վերականգնման աշխատանքներ, մաքրման աշխատանքներ իրականացում են, բայց դերևս վերականգնման աշխատանքների եւ մեծածավալ աշխատանքների հետ կապված չենք շտապում, որովհետև մեր հակառակորդը, գիտենք բոլորս, որ բավականին անկանխատեսելի է եւ բոլորս տեսանք, որ նույնիսկ Ռուսաստանի Դաշնության միջնորդության կնված կամ ձերբերված ավելի ճիշտ հումանիտար հրադադարը որևէ ձևով չկանգարեց Թշնամուն, որպեսզի նա շարունակի իր ռազմական ագրեսիվ գործողությունները, հրդիռակոծելով ինչպես քաղաքները, բանակավայրերը, այնպես էլ արձակման տարբեր փորձեր կատարելով առաջնագծում։
երբ արդեն ամեն ինչ կվերջանա, կհանդարտվի, կխաղաղվի, կստեղծվի կառավարության կողմից համապատասխան հանձնաժողով, որը կգնահատի բոլոր ավերածությունների ծավալը, դրանց ֆինանսական, դրանց վերականգնման համար ֆինանսական միջոցները և նոր արդեն կիրականացվի ամբողջ աշխատանքները։ Իրականում մենք ունենք բազմաթիվ այս առումով ավերածություններ ոչ միայն բնակելի շենքերի, դպրոցների, մանկապարտեզի, ինչպես դուք նշեցիք, այլ նաև տարբեր տեսակի գույքի մեքենաներ, խանութներ, ծառայություններ, ոլորտի շենք շինություններ եւ այլ։ Այս կտրվի արդեն խաղաղության շրջան։ Պատերազմական այս օրերին Արցախում բնակվող կանանց եւ երեխաների մի մասը տեղափոխվեցին Հայաստան, տեղափոխվեցին Երևան եւ այլ քաղաքներ ու համայնքներ։ Ինչ օգնություն է նախատեսվում այս մասով, տեղեկատվություն տարածվեց, որ իրենք կարող են ֆինանսական աջակցություն ստանալ նաեւ Հայաստանում։ Ինչ կարող եք այս մասով, ինչ տեղեկություն կարող եք հաղորդել։ Ես նախ ցանկանայի առիթից օգտվելով իմ բոլոր շնորհակալությունը հայտնել ոչ միայն Հայաստանում, այլ հայրենիքում ապրող մեր հայրենակիցներին, այլև սպորտում ապրող մեր ժողովրդին, որովհետև այս օրերին իրականում աննախատեպ միացություն է ժողովրդի մեջ և բոլոր առումներով մենք տեսնում ենք աջակցությունը ինչպես կանանց երեխաներին տեղավորելու հարցում, այնպես էլ նրանց սննդի, տեղորայքի, չգիտեմ, տարբեր կենցաղային պարագաների և այլը։ Եվ այս իմաստով ես կարող եմ ասել, որ այն աշխատանքները, այն համազգային միասնությունը, որը որ ունենք, այն մթնոլորտը, որը որ ստեղծված է, ընդհանուր առմամբ ապահովում է բոլոր այն ընտանիքների կեցության և սննդի խնդիրները, որոնք որ այս պահին գտնվում են Արցախից դուրս և ապրում են Հայաստանի Հանրապետության տարբեր քաղաքներում և համայնքներում։ Ինչպես նաև հոգեբանական աջակցություն է ցուցաբերում, մենք գիտենք, որ աշխատում են այդ կանանց և երեխաների հետ հոգեբաններ։ Ընդգրկել որպես նախորդ հարցինի պատասխան, որ այն համահայկական դրահամահավաքը, որ սկսվել է և իրականացվում է Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով հիմնականում և մասնավորապես Արցախի կառավարության հատուկ հաշվի համարի միջոցով, այդ գումարները մեծապես օգնելու են պատերազմից հետո և պատերազմի հետևանքով առաջացած ավերակների, ավերածությունների վերականգնմանը և նորից բնականոն կյանքի ապահովմանը։ Իսկապես համազգային դրամահավաք արշավի բոլորս Արցախին, մենք ենք մեր սահմանները, դրա միջոցով 93 միլիոն դոլար է հավաքվել, կա առաջնահերթությունների ցանկ, թե ինչի վրա է։ Արդեն 120 միլիոնից ավելին է։ Տեղեկատվություն կա հստակ պատկերացում, թե ինչի վրա է առաջնահերթ ծախսվելու այդ գումարները։ Բնականաբար բոլոր ուղղություններով, որտեղ որ վնասներ են կրել իհարկե առաջնահերթին բնակարանաշինության, որտեղ բավականին մեծ ավերածություններ կան բնակֆոնդի ուղղությամբ և նաև մարդկանց տրվելու և փոխհատուցում իրենց կրած վնասները վերականգնելու համար։ Շնորհակալություն պարոն Պողոսյան, շնորհակալություն հարցազրույցի համար, ուժ և տոկունություն բոլորիս, թե Արցախում, թե Սփյուռքում, թե Հայաստանում։ Հիշեցնեմ, որ օնլայն տեսակապով զրուցում էինք Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի մամուլի խոսնակ Վահրամ Պողոսյանի հետ, գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։